Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հայ հեղափոխական դաշնակցության անդամ Բագրատ Եսայանին։ Շնորհակալ եմ, պարոն Եսայան, մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Եսայան, մեր հարցազրույցը եկեք սկսենք Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի 3 տված հարցազրույցի ամփոփ վերլուծությամբ։ Տևական ժամանակ Քոչարյանը չէր խոսել, 3 հեռուստաընկերությունների տվեց հարցազրույց, առհասարակ հետևել եք հարցազրույցին եւ ձեր գնահատականներն ինչպիսին են հարցազրույցի վերաբերյալ։ Գիտեք, հարցազրույցի վերաբերյալ հստակ մեկ գնահատական կարող եմ տալ, որ լուրջ, հավասարակշռված եւ հստակ ուղղվածություն ու կառուցվածք ունեցող խոսքի մեր հասարակությունը կարոտել էր։ Հիստերիկ բղավոցներից, սպառնալիքներից ամենաբարձր մակարդակի հնչող խոսքը իսկապես 2.5 տարվա ընթացքում անասելի հոգնեցրել էր մեր հասարակությանը։ Եվ երեկվա նախագահի հարցազրույցը իսկապես կարող է գնահատվել որպես հավասարակշռված խոսքի էտալոն եւ գնահատականները հստակ էին բոլոր ուղղություններով, թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական, թե Ղարաբաղյան բանակցությունների հարցով գնահատականները հստակ էին եւ դրանք չէին թելադրված այդ պահին նախագահի միտքը եկած ինչ որ բաներ չէին, դրանք հստակ տարիների ընթացքում ձևավորված մոտեցումների արտահայտումն էին, դրա համար էլ հիմնավոր էին։ Ի տարբերություն պետք է ասեմ դրանից ընդամենը 1 օր առաջ հնչած մեկ այլ հարցազրույցի ռուսական հեռուստաընկերության Վարչապետ Փաշինյանի տված հարցազրույցի, որը անտրամաբանական իրար հակասող մոտեցումների էկլեկտիկ մոտեցումների մի հավաքածու էր։ Երբ որ մարդը հպարտանում է, որ ինքը առաջին անգամ ասել է, որ պետք է լինի Ղարաբաղյան հարցի լուծումը ընդունելի 3 ժողովուրդների համար, 2 րոպե հետո ասում է, որ Ադրբեջանի ժողովուրդը ցույց տվեց, որ ինքը միայն պատերազմի միջոցով է պատրաստ հարցը լուծել։ Այսինքն, եթե դու քո համար ակնհայտ է երկրորդը, ինչու ես դու էլ հրճվանքով որպես know-how ներկայացնում քո ժամանակին քմծիծաղի պատճառ դարձած մյուս մոտեցումը, որ 3 ժողովուրդների համար լուծումը պետք է ընդունելի լինի, կամ միկրո հեղափոխությունների անբացատրելի տեսությունը։ Չգիտես ինչու վարչապետ Փաշինյանը չի հրաժարվում, անընդհատ ինքը այսպես շեշտադրում է, որ միկրո հեղափոխություններ, տնտեսական հեղափոխություն, կորոնավիրուսային հեղափոխություն չի կարող հրաժարվել։ Ինքը բաժակաճառային, ինքը լոզունգային, ինչ որ գեղեցիկ ֆրազների վարպետ է համարում իրեն եւ չի ընկալում այլևս, որ դրանք ուղղակի քիչ թե շատ մտածող մարդկանց համար ուղղակի ծիծաղելի են դառնում։ Տպավորություն է, որ հասարակության ականջահաճո ֆրազներով Նիկոլ Փաշինյանը այսպես անընդհատ հանդես է գալիս։ Ուղիղ եթերներով, հարցազրույցներով, կառավարության նիստերի ժամանակ ականջահաճո են խոսքերը։ Գիտեք, ընդհանրապես գոնե մի հատվածի համար։ Սկզբունք, այո, մի քանի բան կարող եմ ասել այս ուղղությամբ, մեր ժողովրդի մի հատվածի ամենալյումպենացված հատվածի համար, որը 2.5 տարի առաջ ապրիլյան, մայիսյան ժողովրդական շարժման օրերին հասավ էյֆորիայի գագաթնակետին, բայց չուներ քաղաքագիտական, տարրական գիտելիքներ, այդ էյֆորիան մինչև այսօր պահպանվել է եւ դեռևս Ադոլֆ Հիտլերն է ասել, որ ֆանատիկ ամբողջ ամենահեշտ կառավարելին է։ Եվ կարծում եմ Նիկոլ Փաշինյանը շատ լավ սերտել է այս ֆրազը եւ փորձում է այդ ֆանատիզմը վառ պահել հենց ժողովրդի այդ հատվածի մեջ, որովհետեւ այլ քիչ թե շատ մտածող, քիչ թե շատ վերլուծող, քիչ թե շատ հասկացող զանգվածի վրա նրա ֆրազեոլոգիան այլևս չի ազդում։ Ինչու մենք չունենք այդ տարրական գիտելիքները, որ կարողացավ Նիկոլ Փաշինյանը դրա վրա խաղալ եւ լավագույնս օգտագործել եւ ում մեղքն է, որ նաեւ չունի հասարակությունը անհրաժեշտ տարրական գիտելիքները։ Շատ խոր հարց եք տալիս։
ստիպված ենք գնալ դարերի խորքը, որովհետև մենք դարեր շարունակ չենք ունեցել պետականություն, չենք ունեցել պետականության կամ իշխանության գործունեության տրամաբանությունը հասկանալու այս կարողությունը, որը տարբեր ազգեր, որ ունեցել են պետականություն, այս կարողությունը նրանց մեջ դարերի ընթացքում գենետիկ մակարդակով նույնիսկ դրվել է։ Օրինակ, որևէ ռուսի, եթե ասես, որ ինչ է իշխանությունը, ինքը հստակ կարող է ասել, Կրեմլը իր իշխանությունն է։ Այնտեղ ցարը կլինի, Կոմկուսի գլխավոր քարտուղարը կլինի, թե ընտրված նախագահը կլինի, ինքը գիտի Կրեմլը, ինքը գիտի, որ իշխանությունը կենտրոնացած է Կրեմլում։ Մեր դարերի պատմությունը, ցավոք սրտի այս զգացողությունը, իշխանության այս գիտակցումը մեր ժողովրդի մոտ չի ձևավորել։ Դա չձևավորվեց նաև առաջին հանրապետության հասկանալի պատճառներով, նաև խորհրդային Հայաստանում, որովհետև իշխանությունը միշտ օտար էր։ Ցավոք սրտի անկախացումից հետո առաջին 3 նախագահները որևէ խնդիր իրենց առջև չդրեցին ժողովրդին քաղաքագիտական գրագիտության տարական նորմերը սովորեցնելու Ինչու դրա անհրաժեշտությունը չկար, թե իրենց կուսակցությունն իրենց բավարարում էր։ Որովհետև նորից կրկնեմ, իշխանության հասնելուց հետո նրանք այլևս գրագետ զանգվածի կարիքը չունեին։ Այսինքն իշխանությունը չէր բխում նրանց համար ժողովրդից։ Հիմա 18 թվականին Նիկոլ Փաշինյանը հասավ նրան, որ ժողովրդի դժգոհությունը հորդեց փողոց, եւ այդ ֆրազը, որ ժողովուրդն է ձևավորում իշխանություն, 18 թվականին նա իրականություն դարձրեց։ Այո, նրանք ընտրված են, այո, նրանք լեգիտիմ են։ Սակայն այդ էյֆորիայից հետո նա նույնպես փորձում է այս իր իշխանությունը պահել, խաղալով այդ ամենաանգրագետ, ամենալյումպենացված զանգվածի զգացմունքների վրա, ասելով, որ գիտեք, ես ձեզնից մեկն եմ եւ դուք էլ վաղը կարող եք վարչապետ լինել։ Եվ այս զանգվածի մոտ շատ ուժեղ է ատելությունը իրենցից մի փոքր բարձր, մի փոքր տարբեր, մի փոքր ավելի հաջողակ այլ խավերի նկատմամբ եւ օգտագործվում է երկրորդ բանը, այս ամենավատ բնավորության գծերը լյումպենացված այս զանգվածի օգտագործվում է այս ատելության մթնոլորտը ստեղծելու համար։ Գեներացնելու անընդհատ։ Այո, անընդհատ այս հիստերիկ վիճակը շարունակվում է սոցիալական ցանցերում, փողոցում, ատելությունը կարծես մարդկանց մեջ անընդհատ եռում է եւ սա արվում է երկրի առաջին քաղաքական դեմքի կողմից։ Պարոն Եսայան, այսինքն այդ լյումպենացված հատված այսօր դարձել է թելադրող։ Լյումպենացված հատվածը ոչ թե թելադրող է դարձրել, այլ հանրապետության քաղաքական ղեկավարությունը եւ վարչապետը մանիպուլյացնում են այս զանգվածի, այս խավի զգացումները եւ լարում են նրան ցանկացած կառուցողական կամ քաղաքական process-ի դեմ, ասելով, որ ցանկացած քաղաքական process ուղղված է լինելու առաջին հերթին ձեր դեմ։ Նիկոլ Փաշինյանի հարցազրույցներից կամ ելույթներից վերջին 1 ամսվա ընթացքում ես կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել ամենախայտառակ իմ կարծիքով նրա սպառնալիքի վրա, որ երբ որ անդիմությունը եռյակը հայտարարեց, որ այո, չեն բացառվում նաև ցույցերը, նաև բողոքները, վարչապետը ուղղակի սպառնաց, ցանկացած երկրում նախ ասեմ, բողոքի արտահայտման դասական ձևը դարեր շարունակ եղել են այո, միտինգները, եղել են ցույցերը, եղել են բողոքի ակցիաները։ Եվ հենց Նիկոլ Փաշինյանը ինքը դրա միջով է անցել եւ հասել վարչապետ։ Մենք ժողովրդավարության բաստիոն ենք։ Բայց հենց որ մենք ասում ենք, ընդդիմությունը ասում է, որ բացառված չեն ցույցերը, սոցիալական բունտը, ինչ է ասում, երկրի ղեկավարը ասում է, բա որ մենք անենք, այսինքն նա չի խորշում նույնիսկ քաղաքացիական պատերազմ սկսելու սպառնալիքից։ Ներեցեք, պարոն Եսայան, տեսել եք աշխարհում մի երկիր, որտեղ իշխանությունը ցույց անելու մասին խոսի։ Սովորաբար ընդդիմությունն է ցույց անում։ Եղել են դեպքեր, մի բացառեք դրանք, ամբողջատիրական երկրներում, օրինակ Հյուսիսային Կորեայում ժողովրդի համատարած սերը
իրենց ղեկավարների նկատմամբ դասականորեն արտահայտվել է այդպիսի ցույցերի կազմակերպումով։ Կամ մեր հարևան երկրներից ոմանք, երբ որ իշխանությունը ցույց է կազմակերպում առաջնորդի նկատմամբ սերը ցույց տալու համար։ Այսպիսի դեպքեր բացառված չեն, բայց դուք երբեք չեք տեսնի, որ ընդդիմության բողոքի ակցիայի պատասխան, օրինակ Ֆրանսիայի նախագահը կազմակերպի հակացույց եւ ասի, մենք էլ ենք ցույց անում։ Ավելին, Նիկոլ Փաշինյանը գնաց մյուս քայլին, այսինքն այս լյումպենացված զանգվածը, որը կյանքում անհաջողակ, որևէ բանի չհասած եւ իր ավելի հաջողակ հարևանի ունեցվածքի վրա աչք ունեցող զանգվածն է, նա ասեց դե հələ փորձեք սոցիալական բունտ կազմակերպեք, տեսեք այդ ում դեմ կուղվի։ Այսինքն 1917 Արդյոք բայց դա չի մատնում Նիկոլ Փաշինյանի վախերը, երբ ինքը այդպես է արտահայտվում, պարոն Եսայան։ Նայեք, ցանկացած բան արտահայտում է Նիկոլ Փաշինյանի վախերը, ցանկացած նրա խոսք, ցանկացած նրա հիստերիկ ելույթ, դա նրա վախն է։ Նրա վախն է, որը նա փորձում է սպառնալիքների, պատերին ծեփելու, ասֆալտներին փռելու ռիտորիկայով, ռետորաբանությամբ նա փորձում է այդ վախերը հաղթահարել, ասելով, որ ես այն տղեն եմ, որ եկել եմ ստեղ ու կարող եմ այսպես բաներ անել։ Սա գավառամտության, իսկապես գավառամտության ամենածայրահեղ դրսևորումն է։ Վախի դրսևորման արդյունք է այն, որ մենք 5 ամիս է արտակարգ դրության պայմաններում ենք ապրում, նախորդ կառավարության նիստի ժամանակ վարչապետն ասեց, դե հասկանում ենք, որ անընդհատ երկարաձգել չենք կարող, բայց մշակում են օրենսդրական միջոցներով եւ ինչ որ ձևեր եւ գուցե օգոստոսի 12-ից արտակարգ դրությունը հանեն, բայց հավաքները սահմանափակելու վերաբերյալ արդեն հարցը կարգավորեն օրենքներով։ Այո, արտակարգ իրավիճակի մասին օրենքը նախատեսում է նման բան եւ հողում արվեց, որ արտակարգ իրավիճակում բնակչության պաշտպանության մասին օրենքը փոփոխությունների կենթարկեն, այնտեղ եւս կա զանգվածային միջոցառումների անցկացման արգելք է նախատեսվում եւ կարծում եմ նրանք այս ճանապարհով այնուամենայնիվ գնալու են, որովհետեւ օգոստոսից հետո նրանք որոշ սահմանափակումներ պահելու են, 3 պարետատան նիստից հետո այդ հարցազրույցների շարքն էի նաեւ նայում, որտեղ պարետը հստակ ասաց, որ որոշակի սահմանափակումներ կարող են հանվել, բայց որոշները կպահպանվեն։ Ձևականորեն կարծում եմ նրանք կպահպանեն տնտեսական որոշակի գործունեության նկատմամբ արգելքներ։ Ինչու եք ասում ձևականորեն, անարդյունք են այդ արգելքները։ Բնականաբար այսօր, երբ որ կորոնավիրուսի դեմ պայքարը հանգել է 3, այսպես ասենք, մանտրայի, որ անընդհատ կրկնվում է իշխանության բոլոր ներկայացուցիչների կողմից, լվացվեք, դիմակ կրեք եւ հեռավորություն պահեք։ Այս 3 ուղղությունից բացի որևէ բանով կորոնավիրուսի դեմ պայքարը արտահայտված չի։ Մնացած ամեն ինչը դերասանություն է։ Մնացած ամեն ինչը, որովհետև մեր համար աչքներիս առաջ է, չէ, որ նրանք դիմակ կրելով նույնիսկ սեփական տանը սելֆիով նկարվելուց դիմակ են կրում, բայց Սևանի ափին փարթիներ են անում։ Դե ներողություն խնդրեց падգամավորը, դու գանվեց 10,000 ասեց, որ գնացել ես, չգիտեմ, ինչը սարքելու եւ այլն եւ այլն։ Համակարգչի ինտերնետ կապ ինքնաբուխ փարթի է եղել։ Բայց միևնույն ժամանակ գլխավոր շտաբի պետը որդու հարսանիք կազմակերպելու հետ կապված ասացում է ոստիկանապետը քեֆ է կազմակերպում եւ հետո դրան դնում են պաշտոնական ինտրիգ, այսինքն այստեղ նայեք նորից գավառամտության ծայրահեղ դրսևորում, կռուտիտի, շատ կներեք բառի համար, բայց հայերեն բառը համապատասխան բառը չկա, կռուտիտի մասնագետ իշխանություն է սա, եւ ցանկացած բան նա կարողանում է այնպես մատուցել այդ իրեն սիրահարված զանգվածին, շատ փոքր զանգվածին, մնացել է ընդամենը 5-ից 10% կարծում եմ այդ սիրահարված զանգվածը, բայց այնպես է կարողանում մատուցել, որ իբր այդպես էլ պետք է լիներ։ Ես ուզում եմ ասեմ, ախր եթե այս նույն բաները կատարվեին նախորդ իշխանությունների ցանկացած վարչապետի, սկսած լուսահոգի Անդրանիկ Մարգարյանից մինչև վերջին վարչապետ Կարեն Կարապետյանը, եթե որևէ մեկի օրոք այսպիսի բան լիներ, ես ուղղակի չգիտեմ
ինչ արձագանք կունենա ժողովրդի։ Դե որովհետև նրանք ժողովրդի վարչապետը չէին, պարոն Եսայան։ Դե գիտեք, այդ արդեն իզուր չի ասվում, չէ, Նապոլեոնն է կարծեմ ասել, տուր մարդուն իշխանություն եւ կտեսնես իրականում ով է նա։ Հիմա մենք տվել ենք Նիկոլ Փաշինյանին իշխանություն, իրականում ով է նրանք։ Դե տեսնում ենք արդեն։ Իդեպ տեսեք, այս իշխանությունը հուլիսյան դեպքերի ժամանակ շատ էր խոսում համերաշխության մթնոլորտը պահելու մասին, անդադ կոչեր էին անում, բայց ես օրինակ այսօր հետևում եմ Քոչարյանի հարցազրույցից հետո Իմ քայլը խմբակցության падգամավորների արձագանքներին, օրինակ падգամավոր Սուրեն Գրիգորյան ինչ է ասում, ասում է Նիկոլ Փաշինյանը վարչապետ դառնալուց ի վեր տվել է 7 մեծ ասուլիս եւ խոսել է շուրջ 30 ժամ։ Պատասխանել է բոլոր, գրեթե բոլոր, այդ թվում նաեւ ընդդիմադիր լրատվամիջոցների հարցերին։ Քոչարյանը տվել է 4 հարցազրույց եւ 1 մամուլի ասուլիս, 4 հարցազրույցներից 2-ը տվել է Երկիր մեդիա լրատվամիջոցին, Երևան TD-ին եւ 5-րդ ալիքին։ Իսկ մամուլի ասուլիսին ներկա են եղել նույն 3 հեռուստաընկերություններից ներկայացուցիչներ։ Ինչու է падգամավորը համեմատականներ տանում, այն էլ այսպիսի համեմատում է անգամ տված հարցազրույցի ժամերը եւ արդյոք սրանով չի հակադրվում իրենց իսկ թիմի համախմբան եւ համերաշխության կոչին։ Նայեք, հակադրում է իր հերթին, բայց ինչն է տվյալ падգամավորը չեմ էլ ճանաչում դա ով կարող է լինել, ինչ է նա փորձում համեմատել ելույթների քանակը, միգուցե ասեր նաեւ հեռախոսին տրված Նիկոլ Փաշինյանի հարցազրույցները կամ ելույթները հեռախոսի էկրանի առաջ, ուղիղ եթերի ժամերը, անիմաստ սելֆիները, այս ամեն ինչը եթե հաշվեր, գիտեք, հիմա նորից մի ասացվածք բերեմ, հին դաոիզմի հիմնադիրներից Սյուծինը, չինական փիլիսոփա, ասում էր, լավն է այն իշխանությունը, որի գոյության մասին ժողովուրդը ընդամենը գիտի։ Մի քիչ ավելի վատ է այն իշխանությունը, որը ստիպում է ժողովրդին սիրել իրեն։ Վատն է այն իշխանությունը, որը ստիպում է ժողովրդին վախենալ իրենից։ Բայց ամենավատ իշխանությունը նա է, որին ժողովուրդը արհամարհում է։ Այսօր արդեն ժողովուրդը պետք է գնահատի մենք այս 4 մակարդակներից որին ենք հասել։ Ըստ ձեզ որին ենք հասել։ Նախ ասեմ, որ երբ որ խոսում ենք Քոչարյանի քիչ խոսելու մասին, պետք է հիշեմ, որ խոսքը չէր, որ առաջնայինն էր 98-ից մինչև 2008 թվականին։ Ես հիշում եմ այն ժամանակ նույն այս շրջանակի ընդդիմադիր կոչվող շրջանակի հետևորդները ինչպես էին Քոչարյանին փորձում, այսպես ասենք, փնովել կարմիր ժապավենները կտրելու համար, ասելով դե ցանկացած օբյեկտի բացման Քոչարյանը գնում է եւ կարմիր ժապավեն է կտրում։ Ես ուզում եմ ընդամենը հիշեցնել, որ 90-ից մինչև 98 թվականը մենք ունեցանք տնտեսության մոտավորապես 50%-ի 49%-ի անկում էինք ունեցել։ Հզորագույն խորհրդային Հայաստանի արդյունաբերությունը ուղղակի ոչնչացվել էր եւ մետաղի ջարդոնի անվան տակ հիմնադիր նախագահի կողմնակիցների շնորհիվ հաստոցները եւ ամեն ինչ գործարանների ընդհանուր մինչեւ քարերն ու պանելները մինչեւ բետոնե կմախքներ հասցվում։ Եվ այսօր գնողները գործարաններ են դարձել խոշոր։ Այո, օլիգարխներ են դարձել եւ հիմա նրանք ասում են, որ Քոչարյանի ժամանակ տնտեսությունը քանդվեց եւ դրվեց գողապետության հիմքերը։ Այդ նույն մարդիկ պետք է հիշեն, թե գողապետության հիմքերը երբ դրվեց եւ ում կողմից հիմնադրվեց այդ գողապետությունը եւ հիշեն, թե ինչպես գողացան ամբողջ խորհրդային Հայաստանի տնտեսական արդյունաբերական հզորությունները։ Իսկ շարունակելով չէր խոսում Ռոբերտ Քոչարյանը, բայց հստակ երկնիշ այդ 10 տարվա ընթացքում միջինացված տնտեսական աճը երկնիշ թվեր էին կազմում։ Եւ այսօր նույն այս իշխանությունը, երբ որ պետք է տնտեսական հեղափոխություն աներ, տնտեսական հեղափոխությունը հանգեց 5.5% պլանավորված աճին, իսկ իրականության մեջ մենք ունենք երկնիշ ունենալու ենք, կարծում եմ, երկնիշ տնտեսական անկում այս տարի։ Դե դրա պատճառը ունեն, ամբողջ աշխարհում համավարակ է։ Ժողովուրդը դիմակ չի դնում, դա է։
Իդեպ ինչով եք բացատրում հետևյալը, տեսեք, 3 պարետատան նիստից հետո այ վարչապետը երբ ներկայացնում էր թվերը, որ նվազում ունենք եւ այլն, դա բացատրեց նրանով, որ կառավարության հակաճգնաժամային քայլերը արդյունավետ են։ Ստացվում է այսպես, երբ թվերը նվազում են, ընտիր աշխատել են կառավարության հակաճգնաժամային քայլերը։ Այ երբ թվերը բարձրանում են, մեղավորը ժողովուրդն է, փնթի է, դիմակ չի կրում, չի հետևում կանոններին։ Դե գիտեք, ես նորից եմ ասում, այս մանիպուլյացիան, որ ուղղված է միայն այդ շատ դիպուկ իմիջայլոց արդեն դարձել է այդ Պողոս անունից դարձել է ուղակի անվանում այդ զանգվածի, այդ Պողոսներին ուղղված նոր մանիպուլյացիոն մի գործողություն է եւ մի լոզունգ է վարչապետի կողմից, որ տեսեք մենք հաջողացրինք հաղթահարել։ Բայց ինչ արեցին։ Ես այսօր չէ մի քանի օր առաջ նայում էի Պարետի որոշումը մայիս ամսին ընդունված փակ եւ բաց տարածքներում համատարած դիմակ կրելու։ Եվ գիտեք դիմակ կրելու կանոններ են սահմանել, որտեղ ուղղակի ֆիզիկայի օրենքը նույնպես վերացրել են։ Նրանք ասում են, որ թաց դիմակ կրելու իրավունք չունի որևէ մեկը։ 37-38 աստիճան շոքին, երբ որ մարդը դուրս է գալիս փողոց դիմակով, ընդամենը 3 րոպե հետո դիմակը թրջվում է։ Եվ մարդը սովորաբար ձեռք է տալիս, դիմակը թրջվում է եւ ինչ 3 րոպե հետո դիմակ կրելու, թաց դիմակ կրելը պետք է հանի եւ նորը դնի։ Այսինքն ֆիզիկայի օրենքը նույնպես վերացրեցին սրանք։ Անտրամաբանական գործողությունների է շարքը, որ մարտ ամսից, փետրվար ամսի վերջից եւ մարտից մինչեւ այսօր նրանք շարունակում են, նրանք մտադիր են շարունակել դեռևս բավականին երկար։ Մինչեւ նրանք կարող է իրենց անմխիթար վիճակը, այսպես բարձի թողի վիճակում է կարծես իրենք բարձի թողի չեն համարում, որովհետեւ միակ բանը, որ պարբերաբար եւ շատ կայուն արվում է, դա պարգևավճարների հրամանների ստորագրումն է եւ պարգևավճարներ ասեցիք, հիշեցի, մի շատ կարևոր հարց ունեմ, տեսեք։ Մի ներողություն նախորդ հարցին, ինչու է ձեռնտու, որովհետեւ նրանք դեռ գործեր ունեն հին համակարգը քանդելու ուղղությամբ։ Դե քանդել են, պարոն Եսայան, իրենց ուզած օրենքները արդեն անցկացրել են ազգային ժողովում։ Մինչև վերջ չեն քանդել, որովհետև դեռ գործեր ունեն անելիք, որը անելուց հետո միայն եւ իրենց իշխանությունը իրենց թվում է ամրացնելուց հետո միայն նրանք կգնան, այսպես ասենք, զանգվածային հավաքները ինչ որ չափով թույլ տալու ճանապարհով, բայց ես վստահ եմ մինչև այդ զանգվածային հավաքները, բոլոր հավաքները արգելելու այս որոշումը դատական կարգով կարծում եմ կբողոքարկվի եւ կհասնենք։ Պարոն Եսայան, որքան էլ խոսեք, որ Պողոսների վրա այսպես Նիկոլ Փաշինյանի խոսքերը ազդեցություն է թողնում եւ նա շնորհիվ դրանց կարողանում է այս վիճակը շարունակել այսպես վերահսկողության տակ, բայց միևնույն ժամանակ գոյություն ունի սոցիալական խնդիր, հա։ Մենք տեսնում ենք թեև այս հավաքները արգելված են, բայց կառավարության շենքի դիմաց պարբերաբար տեսնում ենք բողոքի ակցիաներ եւ տպավորություն է, որ դա մի օր ուղակի պայթելու է եւ այսպես երկար ձգել հնարավոր չէ, տեսեք ամուլ սարը մարդիկ պահանջում են հանքը բացել, որովհետեւ իրենք աշխատանք չունեն։ Այսօր Կոմիտասի շուկայի աշխատակիցներն էին գյուղմթերքի բողոքի ակցիանում, անընդհատ են դրանք, ել չեմ խոսում դիմորդների, կրթության չափորոշիչների շուրջ ստեղծված աղմուկի մասին։ Այ որքան կկարողանա Փաշինյանը, այսպես ասենք, Պողոսների գիտակցությունը այսպես վերահսկել եւ կանգնեցնել այդ պայթյունը, որը ի վերջո գալու է, չէ՞։ Սոցիալական խնդրի առաջ են մարդիկ կանգնում։ Ես լրիվ համաձայն եմ, որովհետեւ 18 թվականի ժողովրդային շարժումը ես մի անգամ առիթ ունեցել եմ ասել եւ այն հսկայական դժգոհությունը, որ կուտակվել էր տարիներ շարունակ ժողովրդի մեջ, կարծես միավորել էր նախկիններին մերժելու, այսպես ասենք, հա, ընդհանուր լոզունգի տակ բոլորին։ Սկսած նույն Պողոսներից վերջացրած մտավորականության ներկայացուցիչներով, բավականին լուրջ, բարձր քաղաքական գիտակցություն ունեցող զանգվածով եւ բոլորը դուրս էին եկել փողոց։ Եվ բոլորին թվում էր, որ այդ հեղափոխությունը, ինչպես այդ ժամանակ անվանում էին ժողովրդային շարժումը, կբերի
փոփոխություններ ամեն մեկի ուղեղում եղած պատկերացումների ուղղությամբ, բայց հետո պարզվեց, որ ամեն մեկի պատկերացումը չի, որ Նիկոլը պատրաստ է իրականացնել։ Նա եկել է իրականացնելու իր պատկերացումները։ Չէ, հետո հստակ ասար, չէ, աղքատությունը ձեր գլխում հաղթահարեք։ Այո, դրա համար ինքը արդեն տարբեր սոցիալական շերտերի պարբերաբար անվանում է հակահեղափոխականներ, անվանում է նախկինների վերադարձի ջատագովներ, Կազմում է հիասթափվածների ցանկ։ Կազմում է հիասթափվածների ցանկ, բայց կայուն է պահում մի զանգված, այդ կույրերի զանգվածը, որովհետև հին անգլիական ասացվածքը ասում է կույրերի թագավորությունում միաչքանին թագավոր է։ Ուրեմն Նիկոլը ինքը լինելով միաչքանի շահագրգռված է, որ մարդիկ մնան կույր, որպեսզի նա որպես թագավոր ընկալվի այդ զանգվածի կողմից։ Մնացած բոլորը նրա համար հակահեղափոխականներ են, բոլոր նրանք, ովքեր կհամարձակվեն բողոքել Նիկոլի իշխանության դեմ, Նիկոլի կողմից բանադրվելու են որպես հակահեղափոխականներ։ Սկսվելու է մյուս փուլը, սկսվելու է բռնությունների փուլը, տրամաբանությունը տանում է դրան։ Նիկոլը կամ գնալու է բռնությունների, կամ գնալու է արտահերթ ընտրությունների։ Այս երկու ճանապարհը, փոքր բացեք, ինչ նկատի ունեք։ Այն ինչ որ հիմա արդեն սկսվել է, քրեական գործերը բացի բռնություններ բողոքի ցանկացած ակցիայի, նույնիսկ դիմակ չկրելը որպես բողոքի ակցիա է անցալում եւ նա մի անգամ դա ասեց իր ելույթներից մեկում, որ այսպես ասենք բողոք են փորձում ձևակերպել դիմակ չկրելով։ Հակադիմակային արշավ են սկսել ընդդիմադիր ուժերը եւ տեսնում եք մանկահասակ աղջիկների սկսել են ձեռքերը հատուկ միջոցներով սկսել են բերբան ենթարկել ձեռնաշղթաներով, այսպիսի բան ես իսկապես չեմ հիշում, որ սովորական քաղաքացուն անձը պարզելու համար հղի կնոջ ամուսնուն տանում են, ասում է ես համաձայն եմ, տուգանքը գրեք կվճարեմ, ասում է չէ, քեզ բերման ենք ենթարկելու եւ հղի կնոջ թողնում են փողոցում, ամուսնուն տանում են ոստիկանության բաժին։ Այսպիսի այլանդակություն ես երբեք չէի տեսել։ Կպատկերացնեիք ժողովրդավարության բաստիոն Հայաստանում նման բան։ Գիտեք, ելի եմ ասում, ցանկացած բողոքի գործողություն ընկալվում է նրա կողմից որպես անձամբ իր դեմ եւ հեղափոխության դեմ ուղղված գործողություն։ Դա բռնության մասով, պարոն Եսայան, արտահերթ ընտրությունների ինչ պարագայում։ Նայեք, բռնության մասով նա փորձում է վախեցնել բոլորին։ Ես չեմ խոսում արդեն ընդդիմադիր ուժերի մասին, որ ցանկացած գործնական քայլ, նույնիսկ հայտարարություն ուղեկցվում է իշխանության կողմից, ինչ որ դոսիեներ բերելով, շատ հաճախ որևէ տրամաբանություն չունեցող, որևէ հիմք չունեցող դոսիեներ բերել քրեական գործեր հարուցելով։ Քաղաքական հետապնդումը այլ ձևով չի լինում։ Եթե մարդիկ մտածում են, որ քաղաքական հետապնդումը միայն Հարավաֆրիկյան Հանրապետության ապարտեիդն էր կամ հիտլերյան Գերմանիայում կոմունիստների ու հետագայում սոցիալ-դեմոկրատների գնդակահարությունները, նրանք սխալվում են։ Սա քաղաքական հետապնդումների դասական օրինակ է։ Եվ հոգ չէ, որ միջև հիմա այս 2 տարվա ընթացքում գոնե մեկ դատարանի ուժի մեջ մտած վճիռ չունեն։ Ես դրա մասին չեմ էլ ուզում խոսել, որովհետև քրեական գործերը մեկը մյուսի հետևից պայթում են, իսկ քրեական գործեր կամ ասֆալտին պարկացնելով ինչ որ աղմկոտ հայտարարություններ անել, որ ձերբակալվել է սա, ձերբակալվել է նա, որևէ գործ չի հասել դատարան։ Որևէ դրամ մինչև վերջին կոպեկը վերադարձնելու ենք լոզունգից, որևէ դրամի վերադարձի մասին արժանահավատ որևէ տեղեկություն առայժմ չկա։ Ոչ բյուջեով, ոչ կոնկրետ տեղը ցույց տալով, թե ուր է վերադարձվել այդ գումարը։ Պարգևավճարների հետ կապված, տեսեք, Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարի գրասենյակից 10 մարդու միանգամից վարչապետ Փաշինյանը 3 ազատել է աշխատանքից։ Հիմա հարց է առաջանում, եթե այս մարդիկ վատ էին աշխատում, ապա ինչու 2019-ի հուլիսի 1-ից մինչև 2020-ի հունվարի 31-ը այս մարդիկ ստացել են $174,000 պարգևավճար։ Ինչպես սա հասկանանք։ Եթե հանձնակատարի գրասենյակի աշխատողները լավ չէին աշխատում, ինչու էին պարգևատրվում։
Նախ մենք պետք է հասկանանք, թե ինչ է նշանակում աշխատավարձ եւ ինչ է նշանակում հավելավճար կամ պարգևատրում։ Ընդհանրապես սա կարգավորվում է աշխատանքային օրենսգրքի համապատասխան հոդվածներով եւ որպես խրախուսման միջոց է դիտվում հստակ լավ աշխատանքի դեպքում։ Վարչապետի գաղտնի հրամանով աշխատավարձին հավասարեցված հավելավճար կամ պարգևավճար հասկացություն օրենքով նախատեսված չի։ Սա ակնհայտ ապօրինի որոշում է, իշխանազանցություն է, որի համար վստահ եմ, որ այս իշխանությունը նախորդ դառնալուց հետո պատասխանատուները պատասխան են տալու այս ապօրինի որոշման համար։ Եվ ես վստահ եմ, որ ցանկացած Հայաստանի Հանրապետության անկախ դատարան որոշում է կայացնելու այդ ապօրինի պաշտոնի չարաշահումով յուրացված միջոցները պետբյուջե վերադարձնելու մասին։ Ես բոլորը համատարած պետք է վերադարձնել։ Ես ունեցել ասելու, որ այս փողերը չշտապեք հանկարծ ոչ մեկը ծախսել, որովհետև կոպեկ վերադարձնելու եք բյուջե, որովհետև այն որոշումը, որ վարչապետը ընդունել է հավելավճար սահմանելու կամ հավելավճարը աշխատավարձին հավասարացնելու մասին, ակնհայտ ապօրինի է։ Եվ իսկապես բոլորին ես կոչ եմ անում, ով պարգևավճար է ստացել, այդ պարգևավճարը բանկում պահի, տոկոսներից օգտվի, որովհետև գալու է օրը, որ նրանք վերադարձնելու են այս ապօրինի միջոցները բյուջե։ Դառնալով իմ հարցին, եթե հանձնակատարի գրասենյակի աշխատողները վատ էին աշխատում, բացահայտ ապօրինի որոշում ա եղել, որ առանց աշխատանքի արդյունքի արդյունավետության գնահատման մարդկանց տվել են պարգևավճարներ կամ հավելավճարներ։ Սա եղել է ակնհայտ ապօրինի որոշում, եղել է համատարած, տրվել են բոլորին առանց հաշվի առնելու աշխատանքի արդյունավետությունը։ Ես ուղղակի մի քանի փաստ կարող եմ բերել։ Եթե դուք գիտեք, որ ես պետական պաշտոն եմ զբաղեցրել նաև, եւ եթե որևէ հանձնարարական որևէ պետական պաշտոնյա փոխնախարարից մինչև կրտսեր մասնագետ չէր կատարում ժամանակին, իսկ ժամկետները հստակ էին։ Դա արդեն իսկապես շատ լուրջ խոսակցության նյութ էր դառնում այդ աշխատակցի հետ։ Ես ուղղակի մի օրինակ կարող եմ բերել 6 ամսվա ընթացքում բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը, որը այդ պարգևավճարներից օգտվող անձ է եղել, նրան մոտ, նրան մակագրված 170 գրություն ուղղակի անպատասխան է մնացել։ Հետևաբար այդ պաշտոնյան պետք է գնա։ Այդ պաշտոնյան ես ուղղակի այդ ամբողջ ընթացքում նրա աշխատանքի արդյունքը ինչ ա եղել։ Ինչի չեն պատասխանվել այս նամակներին, ես ասում եմ մեկ նամակը, ժամկետանց նամակը արդեն շատ խոսակցության նյութ, մեծ խոսակցության նյութ էր դառնում։ 170-ից ավել նամակ անպատասխան է մնացել։ Այսինքն մեր պետական կառավարման համակարգը այս վիճակում է։ Մենք կառավարման ճգնաժամ ունենք։ Մենք ունենք կառավարման ճգնաժամ, մենք ունենք անփորձ 2.5 տարվա ընթացքում այդպես էլ փորձ չկուտակված կիսագրագետ պետական կառավարումից ոչինչ չհասկացող մի փոքրիկ խմբակ, որը եկել է իշխանության եւ որը ուղղակի իշխանությունը օգտագործում է անձնական բարեկեցության բարձրացման համար։ Այդ դեպքում ուր են տանելու նրանք երկիրը։ Տնտեսությունը իներցիայով կշարունակի գոյատևել, լավ, երկիրը ուր են տանելու այս անփորձությամբ, կիսագրագիտությամբ։ Իմ ամենամեծ մտահոգությունը գալիս է արտաքին քաղաքական սպառնալիքներից, որովհետև այն, այսպես ասենք, գավառամտային ճարպկությունը, որը ազդում է երկրի ներսում, չի աշխատում երկրից դուրս, որովհետև երբ որ դու ուզում ես ֆռցնել Ռուսաստանի նման երկրին, Եվրոմիության նման երկրների միավորմանը, ոչ մի լավ բանի դու չես հանգեցնի։ Մանավանդ ունենալով ագրեսիվ երկու հարևան, որոնք ուղղակի քո արդեն ոչ թե ազգային անվտանգությանը, քո ժողովրդի ֆիզիկական գոյությանն են սպառնում։ Բայց Լիլիթ Մակունցը այդպես չի կարծում, օրինակ չի կարծում, որ Թուրքիան կմիանա Ադրբեջանին այդ հարցում։ Լիլիթ Մակունցը լրիվ այլ խոսակցության նյութ է, իմ երևակայությունը նույնիսկ։ Եվ դա այն դեպքում, երբ Թուրքիան հայտարարում է, որ կանգնած է եղբայրական Ադրբեջանի կողքին։
եւ Լիլիթ Մակունցը հարցազրույցի ժամանակ հերոսաբար հայտարարում է, որ չի կարծում, որ Թուրքիան կաչակցի Ադրբեջանին Հայաստանի դեմ պատերազմի հարցում։ Որ ինչից է գալիս այս վստահությունը, ուղղակի հավանաբար կամ տարական անգրագիտությունից կամ ուղղակի պատմության դասերը չսերտելուց։ Ես չգիտեմ ինչ ասեմ այս հայտարարությամբ։ Եվ պարոն Եսայան, ստեղծված իրավիճակում ինչ պետք է անի ընդդիմությունը։ Երեք Ռոբերտ Քոչարյանը վերադառնալով այո Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցի այդ հատվածին։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը իսկապես պետք է քննարկի հնարավոր ամենաարդյունավետ, բայց երկրի կայունությանը չսպառնացող քայլերի մի շարք, որը կբերի հնարավորինս անցնցում կբերի արտահերտ ընտրությունների եւ իսկապես հավասարակշռված, տրամաբանված, կշռադատված իշխանության ձևավորման ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետությունում, որովհետեւ մեկ անձի այս չբալանսավորված եւ անհավասարակշիռ անձի իշխանությունը ուղղակի տեսնում ենք թե 2.5 տարվա ընթացքում ինչի է հասցրել մեր երկիրը։ Շնորհակալություն շատ պարոն Եսայան հետաքրքիր հարցազրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում էի Հայ հեղափոխական դաշնակցության անդամ Բագրատ Եսայանի հետ։ Ցտեսություն։